Երեկվա հարուցված քրական գործի շրջանակներում հրավիրվել եմ որպես կասկածալ հարցը քննվելու համար։ Մեղադրանքի մասին խոսք չկա։ Ոչ։ Դեռևս ոչ։ Բայց եւ եթե գաղտնիք չէ, եթե նախագահության որևէ դրվակ չխախտենք, ինչ երկար տևեց դրա համար եմ ուզում հարցնել, ինչ տեղի ունեցավ։ Նախագահության գաղտնիքը չեմ կարամ հարամասները բացահայտել, բայց ես ի սկզբանե ասել եմ, որ սա ամբողջությամբ կեղծ գործ է եւ այդ գործի միակ նպատակը մեր քաղաքական գործընթացը կասեցնելն է, բայց շատ կարեւոր հանգամանք կա, մենք չենք զբաղվում ինչ-որ քաղաքական պրոցեսներ գեներացնելով, մենք բոլորը զբաղված ենք մեր հայրենիքը փրկելով։ Ինչ օրենքից եք խոսում, ինչ օրենք։ Տեսեք, ռազմական դրության ժամանակ ըստեյության արգելված են հանրապետությունը։ Ռազմական դրության կարիք չկա այլևս, որովհետև ինքը հանձնել է երկիրը ավարտել է, ինչ ռազմական դրություն պահել է, ինչ լինի։ Թող ժամը 5-ին կանչեր ստեղ։ Ինչ են ժամը 4-ին կանչը, երբ որ 4-ին սկսում են հանրահավաք։ Ընդ որում 4-ին 5 պակաս են ինձ ծանուցագիր տվել։ Ազգային անվտանգության ծառայությունը պետք է զբաղվի մեր երկրի անվտանգության հիմնական սպառնալիքով՝ Նիկոլ Փաշինյանով, այլ ոչ թե մեզանով։ Այս շատ կարևոր է։ Երկրորդը, Նիկոլ Փաշինյանի մեղքերը բավականին շատ են, դրանց ինքը թող ևս մեկը չավելացնի, սադրանքների չգնա ու Երևանի կենտրոնում չփորձի արուն թափել նման մեթոդների գնել։ Ես այ ուղեր ձեզ պահին որոգում եմ իրեն։ 225.1-ը եւ մյուսը նշում է, որ ռազմական դրության ժամանակ արգելված սահմանված կարգի խախտման հավաքների անցկացումը ինքը ըստ էության հանցագործություն է։ Ես առանց նախաքննության գաղտնիք բացահայտելու ընդհանրը մի արձանագրում անեմ, որ նա ռազմական դրության ռեժիմի պատճառը եղել են պատերազմական գործողությունները, որոնք ծավալվել են Արցախում։ Նոյեմբերի 9-ի երեկոյան պատերազմական գործողությունները կապիտուլացիոն հրադադարով դադարեցվել են, համաձայնագրով դադարեցվել են, որից հետո նոյեմբերի 10-ին նոր մենք հայտարարել ենք ամսի 11-ի հանրահավաքի մասին։ Այսինքն ես համարում եմ, որ նոյեմբերի 9-ի հրադադարով ռազմական դրության պատճառ պատերազմը այլևս ավարտվել է եւ ռազմական դրությունը ինքնին համարում է միջտանապակա։ Պարզապես 1.5 ժամ որ նստեմ այստեղ միտինգի չմասնակցելու, հիմա գնում եմ։ Առաջերովանից ասել եմ, որևէ արդյունք չեմ պատասխանելու, այսօր էլ չպատասխանեցի։ Արեստական ձգձգ։ Ես գետնովն եմ մտնում, որ իմ եւ ձեր եւ մյուսների հարկերով Նիկոլ Փաշինյանի հատուկ հնչական ծառայությունը պահպանվում, աշխատում, իմ եւ ձեր մյուսների հարկերով իմ երկրի վարչապետը թաքնվում է ժողովրդին։